Ողջույն, Խիրատ Մեդիան շարունակում է իր ոդքասթ հաղորդումների շարքը։ Ես Լենան եմ եւ դուք լսում եք երկրորդ էպիզոդը։ Այսօրվա հաղորդմանը զրուցելու ենք Խիրատ Մեդիայի լրագրող Շուշանե Սաքունցի հետ։ Շուշանեն երկար ժամանակ է աշխատում եզդիական լրատվականում եւ լուսաբանում է փոքրամասնությունների կյանքը Հայաստանում։ Կարծում եմ հետաքրքիր կլինի ծանոթանալ նրա մասնագիտական գործունեությանը։ Ողջույն Շուշանե ջան, շնորհակալ եմ հրավերը չմերժելու համար, քանի որ միշտ բոլորը քեզ են հարցազրույց տալիս, այս անգամ դու ես պետք է հարցազրույց տաս, ուստի ինձ հետաքրքիր է, թե ինչ զգացողություն կա, երբ դու ես հաղորդման հյուրի կարգավիճակում, քո իսկ աշխատանքի վայրում։ Բարև ձեզ, Լինա ջան, նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Իրականում բավական անհարմար է, անսովոր է, երբ ինձ են հարցազրույց վերցնում։ Խասյաթի համաձայն ուզում եմ միանգամից այս խոսափողը վերցնել ձեռքումս եւ ես հարցազրույց վերցնել, բայց չենք մոռանում ինչի համար ենք հավաքվել։ Շուշան ջան, նախքան բուն թեմային անցնելը, ուզում եմ մի քիչ խոսենք քո աշխատանքային գործունեությունից։ Քանի տարի է ինչ աշխատում ես Խիրատ Մեդիայում եւ ինչպիսի փորձառություն էր սա քեզ համար։ Մոտ 2 տարի է ինչ աշխատում եմ Խիրատ Մեդիայում, շատ էքսպերիմենտալ փորձառություն էր Խիրատում աշխատել ինձ համար։ Ու այնքան հաճելի, որ պատկերացրեք, արդեն 2 տարին գլորվում ա ու ես դեռ աշխատում եմ այստեղ ու դեռ չեմ հոգնել եւ էլի ցանկանում եմ խոսել եզդիական համայնքի մասին, էլի ցանկանում եմ խոսել ազգային փոքրամասնությունների համայնքի մասին։ Երբևիցե չեմ պատկերացել, որ իմ կարիերայի ընթացքում կարող է, չգիտեմ, դառնամ մարդ, ով լուսաբանում է ազգային փոքրամասնություններին եւ դառնամ մարդ, ով որ կարող է հետազոտություն անել ազգային փոքրամասնությունների մասին նյութերի թեմատիկայով այլ լրագրողների համար։ Շնորհակալություն, Շուշան ջան, կընտրեմ նաև ասես, արդյոք միջև Խիրատ Մեդիայում աշխատելը լուսաբանել է իր փոքրամասնությունների մասին այլ նյութեր։ Իրականում չէ, նախքան Խիրատ Մեդիայում աշխատելը իմ մասնագիտությամբ փորձառություն ունեցել եմ, սակայն ազգային փոքրամասնությունների մասին երբևիցե ոչ հոդվածներ եմ գրել, ոչ ռեպորտաժներ եմ պատրաստել, սակայն ապրում եմ Շիրակի մարզում եւ մեր մարզում բավական մեծ թվով եզդիներ են ապրում, փոքրուց հարաբերվել եմ այդ փոքրամասնության հետ, շփում ունեցել եմ, որոշակի պատկերացում ունեցել եմ, բայց հայկական մեդիայի ազդեցության պատճառով բավական սխալ պատկերացում ներեմ ունեցել եզդիական համայնքի մասին։ Խիրատում աշխատանքի անցնել եղել է շատ սովորական կերպով, ուղարկել եմ CV, մոտիվացիոն նամակ եւ մուրազը մինչ օրս շեշտում է, որ ես իմ մոտիվացիոն նամակի հիման վրա եմ աշխատանքի անցել։ Այդպես Շուշան ջան, քանի որ երկար ժամանակ է արդեն, որ աշխատում ես Խիրատ Մեդիայում, կարծում եմ ամենատարբեր փոքրամասնության ներկայացուցիչներին ես հանդիպել։ Այստեղ ուզում եմ խոսենք, թե ինչին է պետք ուշադրություն դարձնել փոքրամասնությունների մասին մեդիանյութեր պատրաստելիս եւ արդյոք լրագրողական էթիկան սահմանում է որոշակի կանոններ այս խմբի ներկայացուցիչների հետ աշխատելիս։ Նախ եւս մեկ անգամ ասեմ, որ Խիրատը ինքը եզդիական լրատվամիջոց է, սակայն մենք չենք սահմանափակվում այն եզդիների մասին խոսելուց, մենք փորձում ենք Հայաստանում բնակվող բոլոր ազգային փոքրամասնությունների մասին նյութեր պատրաստել, խոսել իրենց ազգային դիմագծի, մշակույթի, իրավունքների մասին։ Եվ երբ իմ իրավական հաղորդումներում ես ասում եմ ազգային փոքրամասնություններ, դա չի վերաբերում միայն եզդիներին, ես խոսում եմ բոլոր ազգային փոքրամասնությունների իրավունքների մասին։ Եվ քանի որ իրավունքների մասին խոսեցի, եւ քանի որ ձեր հարցը վերաբերում էր լրագրողական էթիկային, որպես այդպեսին լրագրողական էթիկա նորմեր չի սահմանում ազգային փոքրամասնություններին հենց այդպես լուսաբանելու մասին, սակայն նորմեր սահմանում է թիրախային եւ խոցելի խմբերին նկարագրելու համար, բայց եւ ազգային փոքրամասնությունները իրենք համարվում են խոցելի եւ թիրախային խումբ, եւ նման խմբի հետ աշխատելու համար պետք է շատ զգայուն լինել, շատ զգուշավոր բառապաշար ընտրել եւ փորձել ինչու՞ չէ նաեւ խուսափողական լինել բառապաշարի ընտրության հարցում։ Մեր լրագրողները եւ մեր հայկական մեդիադաշտը մի փոքր թերանում է այս տեսանկյունից, որովհետեւ ես ինքս իմ փորձառության ընթացքում բազմիցս հանդիպել եմ շատ խտրական նյութերի, անհանդուրժողականության մթնոլորտ ստեղծող նյութերի, ոչ ներառական հոդվածների եմ հանդիպել, եւ լինելով ազգային մեծամասնության ներկայացուցիչ, ես ինքս հայ եմ, չնայած շատ եզդիներ մինչ օրս գիտեմ, որ ես ազգությամբ եզդի եմ, չեմ էլ առարկում, որպես հայ ես ինձ վատ եմ զգում, որ հանդիպում եմ նման նյութերի,
Եթե ես եմ բացգումը պազգային փոքրամասնության ներկայացուցիչ, ինչպես կարող է վիրավորվել, երբ հանդիպում է իր մասին նմանատիպ կարծատիպային նյութերի։ Շրան ջան, կխնդրեմ նաև ասես, թե ինչ խնդիրների է զբաղվել այս ոլորտում աշխատելիս, եւ եթե կհիշես, մի քանի զավեշտալի դեպքեր պատմես մեզ քո աշխատանքային գործունեության ընթացքում, որոնք տեղի են ունեցել քեզ հետ։ Արմեն, կարող ես հիշեցնես։ Զավեշտալի։ Իրականում զավեշտալի դեպքերը շատ են իմ պրակտիկայում։ Մի քանիսը հիմա կհիշեմ։ Ես հայ եմ, նորից եմ ասում, բայց շատ համայնքներ գնալուց մինչև օրս շատերը գիտեմ, որ ես ազգությամբ եզդի եմ։ Ընտանիքի մեծերը եզդիները դե սիրում են, չէ, այսպես խնամախոսություն անել, սիրում են ամուսնացնել իրենց ջայլ աղջիկներին, ինձ շատ են փորձել ամուսնացնել եզդի ազգի ներկայացուցիչ տղայի հետ։ Այդպիսի փորձ եղել է նաև ասորական համայնքի գնալուց նոր Արտագերսում, մի հատ ասորիկին էր փորձում ինձ ասորական ընտանիքի հարս դարձնել, մինչև որոս հիշում եմ այդ կինը ինձ ծաղիկներով տուն ճանապարհից, ես մի ժամ տանը բացատրում եմ այդ ծաղիկն ինձ որտեղից, ոնց հայտնվեցին իմ մոտ։ Հիշում եմ նաև մեր արկածները Հակոգյալթոյում, եզդիա բնակ համայնքներն իրանք, իրականում մի քիչ տխուր այդ պատմությունը, որովհետև ես երբևիցե այնտեղ չեմ եղել, Մուրազը նախքան նկարանումներից սկսվել է, ինձ նախապատրաստում էր, որ Շուշանե ջան, այդ համայնքները կիսադատարկ համայնքներ են գրեթե, այդ համայնքները կենսական վատ պայմաններ ունեցող, ջուր չունեցող համայնքներ, դու պատրաստ եղի, ինչ տեսնելու ես, աչքերդ շատ տխուր տեսարան է, բան, ու դժվար է լինելու նկարանումներ այնտեղ, բայց ես չէի պատկերացնում, որ այդ աստիճանի, որ մենք պետք է հասնենք այնտեղ, եղանակն էլ մյուս կողմից, անձրև, ամպրոպ, ցեղ, շատ տխուր զզվելի եղանակ, ու մենք պետք է ինտերվյու վերցնենք համայնքի բնակիչներից, բնականաբար գյուղերում ոչ մեկ չկար, մենք գնացել ենք, դռներ ենք թակել, տներից մարդիկ ենք անել, որ մեզ արձազրույց տան իրենց կյանքի մասին, իրենց կենցաղի մասին, այդ երբեք չեմ մոռանա, մեկ էլ այստեղ իմ օպերատորը հուշում է ինձ, Նորգեղի համայնք գնալուց, մինչև հիմա հիշում եմ այդ պրոյեկտի անունը, համակարգչում Արմենը գրելա բան, ուրիշ գյուղ պետքա գնայինք, որովհետև Նորգեղի, մենք պետքա գնայինք Ապարանի կողմի Նորգեղի համայնք, մենք գնացինք այլ համայնք, այստեղ Արարատի մարզում, հա, Արարատի մարզի Նորգեղի համայնք, բարձրաց այնտեղ էլ եզդիներ կան։ Մենք գնացինք, մի հատ պապիկ գտանք, իր այգին տարավ մեզ, խոսած Նորգեղի մասին, հետո եկել ենք օֆիս, նոր գլխի ընկանք, որ մենք իրականում չպետք է այս համայնք գայինք, մենք դե Ապարանի Նորգեղի համայնքը գնայինք։ Այդպիսի դեպքեր նաև Մոլոկանների գյուղում մենք ունեցել, Մոլոկանները համեմատած եզիները շատ-շատ ավելի փակ են, մեզ այնտեղ հորդորում էին չնկարել, կամերաներ չհանել ընդհանրապես, բայց մենք ճարեցինք էլի մարդիկ, ովքեր մեզ հարցազրույց տվեցին։ Ես այդտեղ եմ շատ մի հատ վատ փորձառություն ունեցել, ինչ չեմ ցանկանա այս պահին հիշել, դա իմ անմտության պատճառով եղավ, քանզի ես Մոլոկանների համայնք գնալուց լավ դեռևս տեղեկացված չէի իրենց մասին։ Շուշան ջան, որպես այս ոլորտում արդեն փորձառու մասնագետ, ինչ խորհուրդ կտաս այն լրագրողներին, ովքեր նոր են սկսել լուսաբանել փոքրամասնությունների կյանքը, կենցաղը, մշակույթը կամ ընդհանրապես երկար ժամանակի արդեն զբաղվում են փոքրամասնությունների մասին նյութեր լուսաբանելով։ Նախ, ամենակարևոր խորհուրդը, որ ես իմ փորձառությունից եմ դասեր քաղել, նախքան որևէ համայնքի մասին նյութ պատրաստելը, մի լավ ծանոթացեք այդ համայնքին, ուսումնասիրեք իրենց ազգային դիմագիծը, ազգային, չգիտեմ, սովորույթները, մշակույթը, կենցաղը, ուսումնասիրեք, նոր գնացեք համայնք, գտեք մի հատ մարդու, ով որ քիչ թե շատ տեղյակ կամ սկիտեղյակ էլ չի իր ազգի մասին, ու ձեզ ինտերվյու տա, այսինքն դուք պետք է նախ որպես լրագրող, լրագրողի աչքով նայեք, թե դուք ումից եք հարցազրույց վերցնում, արդյոք այն մարդը, ում, չգիտեմ, դրսում բռնում եք եւ հարցնում եք իրենց կրոնի մասին, կարող է բավականաչափ պատկերացում տալ այդ կրոնի մասին։ Այսօր ես իմ դիտարկմամբ կարող եմ ընդգծել հստակ, որ հիմնականում որ շատ են նյութերը համեմատած նախորդ տարիներին, ազգային փոքրամասնությունների մասին այսօր ավելի շատ է լուսաբանվում, քան նախորդ տարիներին, սակայն ինչքան ավելի շատ են խոսում լրագրողները փոքրամասնությունների մասին, այդքան ավելի վատ նյութերի կարելի է հանդիպել, չնայած որ պետք է հակառակը լիներ, քանի որ նախ շեշտեց, մի քիչ առաջ շեշտեցի գլխավոր պատճառը որն է, երկրորդ պատճառը դա այն է, երբ լրագրողը ինքը չի գիտակցում, որ ինքը ազգային փոքրամասնության մասին է խոսում, հետևաբար պետք է ինքը
բավականաչափ զգուշ խոսի եւ բավականաչափ ստույգ տեղեկատվություն տա իր լսարանին։ Հանդուրժողականության մթնոլորտի մասին արդեն խոսել եմ, ոչ խտրականության մասին արդեն խոսել եմ, քանի որ իմ գործունեության ընթացքում ես անդրադարձել եմ հիմնականում ազգային փոքրամասնությունների իրավունքների մասին թեմաներին եւ իրավական հաղորդման հաղորդաշարը նաեւ ունեմ։ Ինձ համար շատ ցավալի է, որ մեր լրատվամիջոցները չեն խոսում ազգային փոքրամասնությունների իրավունքների մասին, այսինքն երբ որ մենք ասում ենք եզդիներ կամ ասորիներ, լրագրողը հասկանում է, որ պետք է գնա ինչ-որ համայնք ասորիներով կամ եզդիներով բնակեցված եւ լուսաբանի ինչ-որ ազգային տոն կամ ինչ-որ ազգային ճաշատեսակ, խոսի ինչ-որ ադատների ու չգիտեմ պատվի ավանդույթների մասին, ինչ-որ տարօրինակ հասկացողությունների մասին խոսի, լուսաբանի սոցիալական խնդիրներ, չխոսելով ամենակարևորի մասին, ու այստեղ ամենակարևորը թերևս այդ մարդկանց իրավունքներն են, ազգային փոքրամասնությունների իրավունքներն են, որի մասին հաղորդումներ գրեթե չկան մեր հայկական մեդիա դաշտում։ Ես շատ կցանկանամ, որ մենք այս ուղղությամբ աշխատենք, լրագրողները հասկանան, որ պետք է նաև խոսեն ազգային փոքրամասնությունների իրավունքներից։ Շնորհակալություն, Շանջան, եւ վերջին հարցը, մենք գիտենք, որ վերջերս սկսել ես աշխատել մի հետազոտության վրա, որտեղ առանձնացնում ես ազգային փոքրամասնությունների, հատկապես եզդիների մասին ոչ որակյալ մեդիանյութերը եւ մասնագիտական մեկնաբանություններ տալիս դրանց։ Սրա հետ կապված մի քանի հարց ունեմ, եթե դեմ չես կպատմես մի քիչ, թե ինչ ծրագրի շրջանակներում ես անում այդ հետազոտությունը, մոտավոր ինչպիսի թեմաներով են ավելի շատ կարծրատիպային նյութերը եւ ըստ քեզ ինչու են հայաստանյան լրատվամիջոցները շահագրգռված բաց նման նյութեր ստեղծելիս։ Մարդու իրավունքների եզդիական կենտրոնը վերջերս սկսել է հետազոտություն իրականացնել կեղծ տեղեկատվությունների եւ ապա տեղեկատվությունների մասին ազգային փոքրամասնությունների։ Ինձ եւս պարտիվ է վիճակվել աշխատել էգզեկուտիվի վրա, շատ պարտավորեսնող այս համար, որովհետեւ ես ինքս առանձնացնում եմ հայկական ԶԼՄ-ներում տեղ գտած նյութերը եւ ես ինքս քննարկում եմ, մեկնաբանում եմ այդտեղ տեղ գտած կարծրատիպերը։ Ես հիմնականում աշխատում եմ, մի քանի բաժիններից է բաղկացած զեկույցը, չեմ ուզում շատ մանրանալ, բայց ես բաժիններից մեկի վրա եմ աշխատելու՝ մշակութային միֆերի մասին, վաղամուսնությունների միֆերի մասին, կենցաղային զբաղմունքային միֆերի մասին լույս տեսնող հրապարակումներին եմ անդրադառնում։ Եվ այդ բաժիններից մի քանիսի մասին այժմ կխոսեմ։ Առաջինը դա ազգային պատկանելության շեշտում լրագրողական վերնագրերում, թիրախավորելով ազգությունը հասարակության շրջանում ստեղծված անհանդուրժողականության մթնոլորտը։ Սա իրականում բավական տարածված երևույթ է հայկական ԶԼՄ-ներում։ Չգիտես ինչու լրագրողները նյութի վերնագիր տեղադրելիս ընդգծում են ազգությունը, ասենք, չգիտեմ, ինչ որ հանցագործություն է տեղի ունեցել, որը տեղի ունեցել որևէ ազգային փոքրամասնության ներկայացուցիչի կողմից, չգիտես ինչու լրագրողը որոշում է, որ պետք է ասի, այս եզդի մարդը կատարել է այս հանցագործությունը, կամ չգիտեմ, այս ասորին կատարել է այսպիսի իր կողմից կատարվել է այսպիսի դեպք։ Այստեղ ես ընդհանրապես իմաց չեմ տեսնում շեշտելու ազգային փոքր ազգությունը շեշտելու, առհասարակ դա էթիկայի կանոնների մեջ եւս մտնում է լրագրողական էթիկայի։ Մանատիպ վերնագրերի պատճառով համացանցում ստեղծվում է անհանդուրժողականության մթնոլորտ ազգային մեծամասնության եւ ազգային փոքրամասնության միջեւ։ Ես հիշում եմ, որ մի հատ նյութ կարդացի, որի մեկնաբանությունները բացեցի, այն կարգի ատելության խոսքի հանդիպեցի, որ պարզապես նկարագրելու չի։ Թերևս ամենաշատ կարծատիպային նյութերի հանդիպում ենք, երբ լրագրողները փորձում են ներկայացնել որևէ ազգային փոքրամասնության մշակույթ կամ կրոն։ Սա իմ ցավոտ տեղերից մեկն է, որովհետև երբ որ մենք ասում ենք մշակույթ, մենք չպիտի հասկանանք միայն ազգային տոն։ Կրոնի հետ կապված հիմնական հանդիպող թեզը, տարածվում է լրատվամիջոցների կողմից տարածվող, դա եզդիները արևապաշտեն, եզդիները անկողին են պաշտում, եզդիները սիրամարգ են պաշտում, այնքան եմ հանդիպել այսպիսի արտահայտությունների։ Իհարկե սկզբում, ինչ խիրատում աշխատելը, ես ինքս հայկական մեդիա դաշտի ազդեցությունն էր նաև ինձ վրա, որ ես եւս գիտեի, որ օրինակ եզդիները արևապաշտ են կամ նմանատիպ ինչ-որ սխալ թեզեր է շրջանառվում։ Այստեղ աշխատելիս արդեն ծանոթացա իրականության, իրականում եզդիները արևապաշտ չեն, ունեն եզդիները միաստված են, իրականում եզդիները երբ խորարվում են անկողնու դիմաց, իրենք անկողին չեն պաշտում։ Նույնը սիրամարգի դեպքում, այսպես շատ օրինակներ կարող եմ թվարկել։
մշակույթի մասին կարծրատիպերը հիմնականում այն չակերտավոր ադատներն են, որոնք իրականում եզդիները չունեն, բայց չգիտես ինչու լրագրողը գրելուց ասում է եզդիական համայնքի ադատ, եզդիական համայնքի ավանդույթ։ Այնպիսի բաներ եմ հանդիպել, որ զեկույցում հետագայում ես ավելի մանրամասն կծանոթացնեմ դրանց։ Շատ տարածված է նաև մի լրատվամիջոցի կողմից, մի քանի լրատվամիջոցի կողմից եզդիական հարսանիքի մասին սխալ մեկնաբանությունները, երբ չգիտեմ, օրինակ գրում են Փեսան խնձորով հարվածում է հարսի գլխին, եզդիական հարսանիք։ Ժողովուրդ, Փեսան չի հարվածում հարսի գլխին խնձորով, Փեսան պարզապես խնձոր նետում է հարսի ուղղությամբ, ինչը իր գեղեցիկ մեկնությունը ունի եզդիական, չգիտեմ, կրոնական ավանդույթի համաձայն։ Եվ այսպիսի, հա, եւս մեկ նյութ հիշեցի, երբ մի հատ լրատվամիջոց իրեն իրավունքեր վերապահել, եզդիներին անվանել բնատուր հովիվներ կամ անվանել, որ եզդիները իծնե շատ լավ անասնապահներ են, ես այնպես մի հատ բան եմ, այսպես դեպրեսիա եմ դարել այդ նյութից, կամ ասենք, չգիտեմ, շաբլոնային արտահայտությունների պատկերների տարածմանը, որոնք ամեն անգամ օգտագործվում են ինչ-որ հասարակական խմբի նկարագրելիս, դրանից բացառություն չեն կազմում նաև ազգային փոքրամասնությունների վերաբերող նյութերը։ Օրինակի համար, եզդիների վերաբերյալ վավերագրական ֆիլմում կամ որևէ ռեպորտաժում հաճախ հանդիպում ենք, չգիտեմ, արածող ոչխարի հոտի կամ նմանատիպ մտածված բեմականացված կադրերի, կամ երբ մոլոկանների մասին տեսաֆիլմ են նկարում, պարտադիր պիտի մի հատ կով կթող կին լինի, լաչակ գլխին կապած ու կաթայով լեցուն տարա լինի, որ պարտադիր բնութագրի մոլոկանին, նմանատիպ պատկերները այնքան շատ են, որ չես ուզում արդեն նյութը կարդալ։ Իրականում սոցիալական խնդիրները միայն կեցության կամ կենցաղային խնդիրների տարկելու պրակտիկա մեր լրատվամիջոցների կողմից, երբ իրենք չեն անդրադառնում ամենակարևորին, երբ խոսում են ազգային փոքրամասնության սոցիալական խնդիրների մասին, գրում են, որ ազգային փոքրամասնությունը ունի նույն խնդիրները, ինչ ազգային մեծամասնությունը, այսինքն հասկացանք, նյութական խնդիրները կամ սոցիալական ապրելակերպի խնդիրները կարող են նման լինել, բայց հնարավոր չէ, որ սոցիալական խնդիր ազգային փոքրամասնության մոտ, օրինակ ազգային դիմագծի կորուստ, ազգային ինքնության պահպանման խնդիր, դա լինի ազգային մեծամասնության մոտ, այսինքն խնդիրները շատ-շատ տարբեր կարող են լինել եւ բացարձակապես չարժի նույնականացնել ազգային մեծամասնության եւ փոքրամասնության խնդիրները։ Հայաստանը մոնոէթնիկ երկիր է, քարոշչություն լրատվամիջոցների կողմից, մեր լրատվամիջոցները, չգիտես ինչու, մեր երկիրը համարում են մոնոէթնիկ եւ այստեղ ցտեսություն ներառականությունը, տարբեր ժողովուրդներ, մեկ ազգ, խոսույթի շրջանառություն, այստեղ ազգերի ձուլումը որպես բարեկամության օրինակ դիտարկելու տարածում, երբ բառ օրինակը այնպիսի վերնագրերն են, որոնք ինքնին արտահայտում են ազգերի միաձուլման, ազգային ինքնության եւ դիմագծի կորստի ասիմիլացման գաղափար։ Շուշան ջան, շատ շնորհակալ եմ այսպես մանրամասը ներկայացնելու համար։ Ես շատ կցանկանայի, որ հետազոտության ավարտից հետո մենք նորից հանդիպում ունենանք ու միասին քննարկենք այս նյութերը, քանի որ շատ կարևոր է մանրամասն մեկնաբանություններ տալ, հատկապես մասնագիտական մեկնաբանություններ, որպիսի հասարակության մեջ թե ձևավորված այդ կարծրատիպային կարծիքը փոխվի, թե լրագրողական հանրությունը կարողանա հետագայում ճիշտ մեդիանյութեր պատրաստել։ Իրականում ես շատ եմ ցանկանում խոսել այլ ավելի մանրամասն, խոսել ես բոլոր պարտադրող կարծրատիպային սխալ նյութերի մասին, որոնք օրեցօր ավելի են շատանում։ Հուսամ այս հետազոտություն զեկույցը ինքը օժանդակ ձեռնարկ կհանդիսանա մեր լրագրողների համար, ովքեր լուսաբանում են ազգային փոքրամասնությունը, եւ խոսք եմ տալիս քեզ, Լենա ջան, որ հետազոտության ավարտից հետո այլ ավելի մանրամասն կանդրադառնան բոլոր կետերին։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ես էլ եմ շնորհակալ հրավերը չմերժելու համար։ Դե ինչ, կարծում եմ հետաքրքիր էր ձեզ լսել մեր այսօրվա հաղորդումը։ Մյուս էպիզոդները միասին ավելի մանրամասն կքննարկենք հայաստանյան լրատվամիջոցներում եզդիների եւ այլ փոքրամասնությունների մասին, ոչ ճիշտ մեկնաբանված եւ կարծրատիպային նյութերը առայժմ։